Ալիևը հայտարարել է, թե Ադրբեջանը շարունակելու է ավելացնել ռազմական ծախսն ու հզորացնել բանակը, գնել նոր սպառազինություններ, խոսքն ուղղելով նաև Հայաստանին։ Ալիևի այդ հայտարարություններն անշուշտ ուղղված են ներքին սպառման, սակայն ոչ միայն։ Ալիևի համար ռազմական հաղթանակը աստիճանաբար կորցնում է քաղաքական ազդեցությունը կամ նշանակությունը։ Նա իր իշխանությունն առաջին իսկ օրերից ըստ էության կառուցել էր այդ հաղթանակի սպասման վրա, հասցնելով սպասումն անգամ ազգային ինքնության աստիճանի։ Ռազմական հաղթանակի նա ի վերջո հասավ, աշխարհակաղակական իրողությունները դասավորվեցին նրա համար նպաստավոր տրամաբանությամբ, բայց նա չի հասել Արցախյան հարցի լուծման, ինչպես ինքն է հավաստիացնում, եւ ավելին, այդ լուծման մասին նրան հիշեցնելու են ավելի ու ավելի շատ։ Ըստ այդմ Ալիևի համար ավելի ու ավելի բարդ է լինելու այդ հաղթանակը երկրի ներսում իրացնելը եւ դրա դիմաց իշխանական, քաղաքական դիրքերն ամրացնելը։ Այս իրավիճակը ստիպում է եզրակացնել, որ մեծ հավանականությամբ Ալիևն իր իշխանության երկարաձգման, հավերժացման նոր բանաձև գտնելու հարցում, չունենալով այլ հնարավորություններ, դարձյալ դիմելու է նոր պատերազմի սպասման միջոցին։ Մեծ հավանականությամբ նա փորձելու է ձևավորել այդ նոր սպասումը, այսպես ասած, կիսատ թողածը լրացնելու տրամաբանությամբ։ Այդ ամենը նշանակում է, որ Հայաստանի եւ Արցախի համար նա սկսում է ըստ էության երկրորդ շրջան։ Հայաստանը երկրորդ շրջանում բացարձակ զուրկ է առաջինի որևէ սխալ կրկնելու իրավունքից, որովհետև առաջին շրջանում թույլ է տվել սխալներ այնպիսի թվով եւ խորությամբ, որոնք սպառել են ապագայի համար այդ իրավունքը շատ երկար ժամանակով։ Հայաստանը պետք է խոսի խաղաղության մասին եւ ձգտի խաղաղության, բայց այդ ձգտման երաշխիքը պետք է լինի այդ խաղաղությունը պաշտպանելու կարողության առավելագույնս արագ վերականգնումը։ Ընդ որում խոսքն այս դեպքում համալիր կարողության մասին է, որ ներառում է բանակը, սակայն դրա ներքո ուժեղ հասարակական քաղաքական օրգանիզմ, ուժեղ տնտեսությամբ։ Այս բոլորը նշանակում է մեկ բան, որ Բաքվի ղեկավարը պատերազմում այսպիսի հաղթանակից հետո նույնիսկ վախենում է, որ Հայաստանը, հայ ժողովուրդը պարտությունը հաղթահարելու ոտքի է կանգնելու եւ կրկին վերականգնելու է իր ռեգիոնալ նշանակությունը։ Հայոց գարունը գալու է Երևանում, Շուշիում եւ Ագուլիսում։ Դրա համար պետք է անդադար մտածել աշխատանքի, կարգապահ եւ ստեղծարար աշխատանքի, համազգային կարողությունների, երազանքների եւ նպատակների մեկտեղման։ Facebook-յան իր էջում գրում է Արման Բաբաջանյանը. Ազգային ժողովի ընտրության քվեարկության հաջորդ օրը Գեղարքունիքի մարզում ռուսական զորքի տեղակայման մասին հայտարարեցին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը եւ Հայաստանի կուրատոր Ռուսաստանի Դաշնության դեսպան Կոպիրկինը։ Հայաստանի բանակը հետ է քաշվելու իր բնագծերից, Բաքվի զորքը մնալու է իր տեղում, ռուսները տեղակայվելու են ըստ իրենց հարմար դիրքերի։ Համենայն դեպս նման եզրահանգման կարելի է գալ գլխավոր շտաբի պետի հայտարարություններից։ Նիկոլ Փաշինյանի հրճակած Ռուսաստանի հետ անվտանգության նոր համակարգը եւ խոզնավարից սոտք ռուսական զորքի տեղակայումը Հայաստանի մասնատման եւ ինքնիշխանությունից զրկելու Լավրովյան պլանի ընդլայնված կիրառումն է Հայաստանի տարածքում։ Պետք է հասկանալ, որ հայ-ադրբեջանական սահման, Հայաստանի եւ Ադրբեջանի տարածք հասկացությունները խիստ պայմանական են Ռուսաստանի ծրագրերում։ Ինչ է անում Ռուսաստանը։ Այս խնդրին լրագիրը բազմիցս անդրադարձել է հակիրճ ձևակերպմամբ։ Ռուսաստանը Հայաստանում ձևավորում է իր ռազմական ներկայության ճակատային գիծը Սյունիք, Գեղարքունիք, Բերձոր, Շուշի գծերով։ Դա ռուս-թուրքական նոր սահմանն է Հայաստանի տարածքում Ռուսաստանի 200-ամյա քաղաքականության հերթական եւ հնարավոր է վերջին հանգրվանը։ 1916 թվականին Վանից սկսած Ռուսաստանի աշխարհքաղաքական նահանջը տեղի է ունենում Հայաստանի տարածքները, թուրքերին հանձնելով հայերի ցեղասպանությամբ եւ հայրենազրկմամբ։ Պատկերավոր ասած, Ռուսաստանի նահանջին զուգահեռ տեղաշարժվում է ռուս-թուրքական սահմանը, որը վերջին անգամ գծվել է 1921 թվականին ռուս-թուրքական պայմանագրերով։ Ռուսաստանը հայերի արյան եւ հողի հաշվին ապահովում է իր համեմատաբար սահուն նահանջը տարածաշրջանից։ Ներկայում 1921 թվականի սահմանը տեղափոխվում է Սյունիք, Գեղարքունիք գիծ։
Սա հնարավոր չէ լինի առանց Արցախում ռուս-թուրքական բարդ օպերացիայի, ինչպես խոստովանել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուսական զորքի ներկայությունն Արցախում ապահովել է Արցախը Հայաստանից կտրելու, բանակը ենթարկելու եւ Արցախի կարգավիճակը ոչնչացնելու դիմաց։ Ռուս-թուրքական կենտրոնն ակնայում կոչված է զսպելու հայկական հնարավոր նախաձեռնությունները ոչ միայն Արցախում, այլև Հայաստանի այլ տարածքներում, մասնավորապես Խոզնավար Սոտ գծով։ Իսկ այս գծով ռուսական զորքի տեղակայման համար կիրառվեց ռուս-թուրքական զինանոցի ավանդական հնարքը, Բաքվի ներխուժումները, որոնք ճշգրիտ համընկնում են ռուսական զորքի տեղակայման նախատեսված գծին։ Ինչ է անում Հայաստանը։ Մոսկվային անհրաժեշտ է այս պլանների լեգիտիմացում, որը համառորեն մերժվում է շրջանի խոշոր դերակատարների արևմուտքի Իրանի կողմից։ Մոսկվան փորձում է Հայաստանին պարտադրել դեմարկացիոն և խաղաղության մեծ պայմանագրեր, կիրառելով անկանոն պատերազմի բոլոր տարրերը։ Դրան էր միտված նաև մոսկովյան մտահղացմամբ և հնարավոր է քվոտավորված նոր խորհրդարանի կազմավորումը, որը պետք է վավերացնի այդ պայմանագրերը։ Չափավոր ռուսական և ամբողջությամբ ռուսական ուժերից կազմված խորհրդարանում այս վերջինները պետք է չագուճի դեր խաղան իշխող մեծամասնության գլխին ռուսական գծից չշեղվելու համար։ Համաձայն են այս դերակատարությանը խորհրդարան անցած ուժերը, որոնք չնայած Նիկոլ Փաշինյանի և Սերժ Սարգսյանի Արցախի կարգավիճակի և Հայաստանի ինքնիշխանության մասին երբեմն արվող հայտարարություններին, ընդհանուր առմամբ հավատարմություն են հայտնել Եռակողմ Փաթեթին և Ռուսաստանի անայլընտրանքությանը։ Քոչարյանի թիմն ընդհանրապես չի խոսում այդ թեմաներից, իսկ Սյունած կուսակցության հանգամանքը Սյունիքի մարզի օտարման ռուսական ծրագրի համատեքստում տեղավորվում է քաղաքական ծանոթ հնարքի տրամաբանության մեջ։ Նոյեմբերի 9-ը կապիտուլյացիա չէր, ինչպես փորձում են ներկայացնել Մոսկվան, Բաքուն և Հայաստանի ռուսանպաստ ընդդիմությունը։ Կապիտուլյացիան վեր է նկարագրված ծրագրին համաձայնելն է։ Մոսկվայի և Բաքվի շտապողականությունը վկայում է նրանց ներքին և արտաքին լուրջ խնդիրների մասին, իսկ շրջանի խոշոր դերակատարների աջակցությունն ու ռուս-թուրքական տանդեմի կողմից Եռակողմի դրույթների խախտումը մեծ հնարավորություններ են ստեղծում դիմադրության համար։ Խորհրդարան անցած 3 ուժերը հավասար պատասխանատվություն են կրում հետագա զարգացումների համար։ Այս անցած ամիսների քարոշչական ողորմելի թեզերը, ռուսական կոյուղատարներից նետված արտահոսքերը, ողբն ու կականը այլևս արդարացում չեն։